Այրումի գազիֆիկացման ուղղությամբ առաջին քայլերը դեռևս 2008-ին են մեկնարկել։ Մեծ եւ փոքր այրում բնակավայրերի գազիֆիկացման նպատակով գյուղատնտեսության զարգացման միջազգային հիմնադրամի կամ նույնն է Իֆադի ծրագրով 30 միլիոն դրամի ներդրում է արվել։ Երկրորդ փուլով 2012-ին նախատեսվում էր ծրագիրն ավարտին հասցնել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւս 30 միլիոն ներդրումով։ Գազատար խողովակները կառուցվեցին, սակայն այրումեցիներին կապույտ վառելիքն այդպես էլ չհասավ, իսկ պատճառն արդեն այլ էր, բավարար թվով բաժանորդներ չկային։ Մայր գազատարից դեպի առանձնատներ տանող հեռավորությունը մինչև 150 մետր էր կազմում, որն էլ մեծ գումարի աշխատանք էր։ Գյուղի ռելիեֆը կտրտված է, առանձնատները միմյանցից բավականին հեռու։ Ինձ ուզումն 250,000 Ես թոշակում ստաս 29 նման էր, ես տրանով հիշ կարող եմ անիմ։ Համանքի խոշորացումից հետո այրումի գազի խնդրի լուծման ուղղությամբ կրկին աշխատանքներ են սկսվել։ Արդեն շուրջ 40 ընտանիք բաժանորդագրվել են գազի համար, դիմել են, որպիսի համայնքում գազը քաշեն տներում։ Աղթալա խոշորացված համայնքի ղեկավարի և Գազպրոմ Արմենիայի Ալավերդու տեղամասի միջև ունեցած պայմանավորվածության համաձայն խնդրի լուծման ուղղությամբ նոր մոտեցումներ են կիրառվելու։ 4 տարի առաջ բնական գազ ունենալու համար նախագծեր են պատվիրել 10 բնակիչ, իսկ այսօր արդեն 50 բնակիչ պատրաստ է օգտվել բնական գազից։ Կատարվում են չափագրման աշխատանքներ ու ֆինանսական ինչ ներդրումներ պետք է կատարվեն այդ աշխատանքները։ 10 օրից պատրաստ կլինի այդ ամբողջ փաթեթը, ու 10 օրից արդեն մենք կներկայացնենք համայնքապետին մեր փաթեթը ու կգտնենք որոշումներ, լուծումներ խնդրի, բայց որ գյուղը պետք է գազաֆիկացվի, բնակիչը գազ վառի հետ 100%։ Փիսուն թիվը արդեն դա կայծն է, ոնց որ էլ է։ Գյուղում եթե մի տան էլ գազ վառվեց, արդեն շղթայական ռեակցիա ու բոլորը կսկսեն, ասինքն հավատ չկա մարդկանց մեջ, որ գազ կունենան իրանք։ Տեղամասում նշում են, որ Թումանյանի տարածաշրջանում նման խնդիր ունեցող մյուս համայնքը Քարինջն է, որը ևս տարիներ առաջ է գազիֆիկացվել, սակայն բնական գազն այդպես էլ գյուղ չի հասել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։